Ալբերտը սովորում է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում։ 2 ամիս է զորացրվել և ուսումը շարունակում է երկրորդ կուրսում։ Անցած տարվա ապրիլյան մարտական գործողությունների մասնակից է։ Այսօր էլ եկել է ուսման վարձի զեղչի իրեն հասանելի հավաստագիրը ստանալու։ Մենք մեր պարտքը կատարել եկել ենք, իրենք էլ հիմա իրենց պարտքը մեր հանդեպ են կատարում։ 30% բոլոր ուսանողների ուսման վարձի փոխհատուցումը իրականացվել էր պետական բուհերի միջոցներից։ Եվ այս 20%-ը, որը որ նախաձեռնվել էր երիտասարդական հիմնադրամի և պաշտպանության նախարարության կողմից, փոխհատուցվում է այսօր։ Խոսքն ապրիլյան պատերազմի ժամանակ մարտական հերթապահություն իրականացրած և զորացրված մոտ 450 ուսանողի մասին է։ Կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանն այն վստահությունն ունի, որ հայրենիքի հանդեպ սենքը ձեռքին պարտքը կատարած և ուսանողական նստարան վերադարձած տղաները պետք է շարունակեն ապրել նույն ձևով, ինչպես մարտական հերթապահությունն են իրականացրել։ Դուք էստեղ եք, դուք սովորում եք, դուք վաղվա մեր մտավորականն եք, որը պաշտպանել է հայրենիքը, ուրեմն բոլորը պիտի իմանան, որ մեր խաղաղության տեսակը միայն հաղթական է լինել։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը հավաստագրերի փաթեթները հանձնեց բուհերի ներկայացուցիչներին և շնորհակալություն հայտնեց հավաստագրի արժանացածներին։ Սա վկայությունն է, որ այս տղաներն ապրիլյան ծանր օրերին եղել են պատերազմական թեժ կետերում, որտեղ մեր ժողովրդի անվտանգության, արժանապատվության և ապագայի կարևորագույն խնդիրներն էին լուծվում։ Նախարարությունը զինգրկույկներում սխալ նշումների վերաբերյալ թեժ գծով և զինկոմիսարիատների միջոցով շուրջ 500 ահա զանգ է ստացել։ Պարզել են, որ դրանցից 5-ն են միայն համապատասխանում իրական անությանը։ Թեև մենք այդ 495 գրքույկում ուղում կատարելու իրավական հիմք չունեինք, բայց քննարկեցինք Հանրապետության նախագահի հետ, պարոն Ավակյանի հետ միասին և որոշեցինք, որ անկախ նրանից, թե ինչ կարգավիճակի ամրագրված, բոլոր նրանք, ովքեր ապրիլին եղել են մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում, պետք է ունենան հավասար հնարավորություն։ Ներկա ուսանողներից միայն մեկը հարց ուղեց նախարարին, սակայն տվեց այն հարցը, որը հուզում էր բոլորին. Ինչու է իրենց ինգրկույքներում միայն մարտական հերթապահության իրականացնելու մասին նշում արված։ Պատերազմի մասնակիցները ոչ միայն առաջնակցում են լինում, այլև կարող են լինել դիվիզիոններում և մի շարք այլ շրջաններում։ Եթե շատ հստակ օրենքով նայելու լինենք, ռազմական մարտական գործողությունների մասնակցությունը սկսում է հաշվել 3 ամիս մարտական գործողությունների մեջ ներգրաված լինելուց հետո։ Բայց հաշվի առնելով, որ ապրիլյան օրերը եղել են այն, ինչ որ եղել են և մենք բոլորը շատ լավ պատկերացնում ենք, պետությունը քայլ կատարեց և այն զորամիավորումները, որոնք ուղիղ ներգրաված են եղել հակառակորդի հետ մարտական գործողությունների մեջ, մի փոքր տարբերակում մցվեց և իրանց գրկույկներում գրվեց, որ իրենք մասնակցել են մարտական գործողությունների։ Բոլոր մնացածի համար ֆիքսումա, որ իրանք ծառայել են զորամասում, որոնք իրականացրել են մարտական հերթապահություն։ Ալբերտն ասում է, համակերպվել է, որ ոչ մեկ պատասխան չի տալու իր տեսածի ու ապրածի համար։ Պարզապես շարունակում է ապրել շնորհակալ լինելով, որ ողջ է։ Միայն մի բան է ուզում, թող գնահատվեն ու արտոնություններից օգտվելու հնարավորություն ունենան բոլոր այն տղաները, որ իսկապես արժանի են դրան։ Այս ամեն ինչը բերեց այն ամենին, որ դու որպես երիտասարդ, որպես քո ազգի ապագա, սկսում ես կյանքին ուրիշ ձև մոտենալ, ամեն ինչը ուրիշ ձև ես գնահատում, ամեն ինչի արժեքը ավելի շատ փոխվում ու ամեն ինչի արժեքը բարձրանում։ Անի Ռապյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։